Խնդիր է դրված անցկացնել Հանրապետության լավագույն և որակյալ ընտրությունը, վարչապետի պաշտոնակատարն ընդունում է այս ընտրություններն անցկացնելու քաղաքական պատասխանատվությունը կառավարությունն է կրում, անելու են ամեն ինչ բարձր մակարդակի ընտրություններ ունենալու համար։ Ես կարծում եմ, որ այս նշաձողը պետք է բարձրացնել ոչ թե երրորդ հանրապետության պատմության լավագույն ընտրությունը պետք է անցկացնենք, այլ մենք պետք է անցկացնենք ընտրություններ միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխան։ Առաջնահերթ պետք է բացառեն վարչական ռեսուրսի կիրառումը, մասնավորապես հանրակրթության ոլորտը ընտրություններում ներքաշված չի լինելու։ Մեր ընտրություններում միշտ եղել է, այսպես ասած, չակերտավոր ասողների ինստիտուտը, ովքեր ասում են, թե ումով գտին պետք է քվեարկել, այդ երևույթը պետք է իսպառ բացառել։ Ընտրությունների պաշտոնական արդյունքները պետք է ձևավորվեն բացառապես ընտրողի քվեի արդյունքում, իսկ դրա համար ընտրողը պետք է հետևի քաղաքականությանը, քաղաքական բովանդակության մասնակից դառնա և նոր որոշում կայացնի, ընտրակաշարք չի լինելու, վստահ է Նիկոլ Փաշինյանը։ Եվ ես հույս ունեմ, որ մեր իրավապահ արմինները, մասնավորապես ոստիկանությունը և հատուկ քնչական ծառայությունը պատրաստ են ոչ միայն արձագանքելու իրավիճակին, այլև պրոֆիլակտիկ աշխատանքի միջոցով կանխելու այդ երևույթը։ Վարդաշեն ու Բարաշեն ու Սևան քրեակատարողական հիմնարկներում վերանորոգումներ կսկսվեն։ Կառավարությունը դրա համար ավելի քան 270 միլիոն դրամ է հատկացրել։ Առավել հրատապ է ջեռուցման ցանցի խնդիրը։ 10 տարուց ավելի է այդ քրեակատարողական հիմնարկներում կապիտալ վերանորոգումներ չեն կատարվել։ Քրեակատարողական հիմնարկներում կան ավանդույթներ, այդ ավանդույթներից մեկի համաձայն, երբ որ պետական բյուջեից ինչ-որ գումար է հատկացվում, այդ աշխատանքը կատարվում է, բայց շատ հաճախ իրականում կատարվում է դատապարտյալներից հավաքվող գումարների հաշվին, և մնացածը թե ինչ են ելնում, արդեն կարելի է կռահել։ Համեն դեպս քրեակատարական հիմնարկում գտնվելու իմ ընթացքում ես մի քանի այդպիսի երևույթներ նկատել եմ, այնպես որ պետք է այս հարցում շատ հստակ լինի ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք խնդիրները լուծել։ Կառավարությունը չհամաձայնեց հավասարեցնել գարեջուր ներկրողների և տեղական արտադրողների համար սահմանված ակցիզային հարկը։ Գործադիրը խնդրին անդրադառնալու է առաջիկա հարկային բարեփոխումների շրջանակներում, կոնկրետ ժամկետներ դեռ չեն նշում։ Հարկային բարեփոխումների մասով, եթե ասենք, որ մինչև տարեվերջ կհասցնենք խնդրի լուծել, չենք հասցնի, պարոն վարչապետ, կամ համորակ լուծումներ կլինի, որովհետև ամեն նախագիծը առավել ևս շեմը ենթադրում է խորը ու զգուշ աշխատանք, որպեսզի մենք այն խնդիրները, որոնց մասին խոսում ենք, չգեներացնենք, այլ վերացնենք։ Ըստ այդմ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այս տարի չենք հասցնելու։ Ֆորմալ առումով մենք նախագիծը կարող ենք հասցնել, ուղղակի չգիտեմ, մենք կհասցնենք դեկտեմբերին, մի հատ ևս մի արտահերջողով գնանք։ Ես ուղղակի որպես գաղափար եմ ասում։ Տեսեք, ըստ էության տեխնիկապես ուտ հարցը ոչ այնքան փաթեթի պատրաստ լինելու մեջ է, մենք ըստ էության նախընտրական փուլ ենք մտնում, նախընտրական փուլից հետո արդեն այլ պրոցեսներ են սկսվում։ Ճիշտ է, մենք դե յուրե գործող ազգային ժողով ունենք, բայց գործող ազգային ժողովում էլ մենք խնդիր կարող ենք ունենալ, որ այն նույն խնդիրը, որ ունեցանք ընտրական օրենսգրքի դեպքում, այս դեպքում էլ ունենանք հարկային օրենսգրքի դեպքում, և ինչ-որ ժամանակ կորցնենք և տեղապտույտի վիճակի մեջ հայտնվենք և արդյունավետ ժամանակ ուղղակի անարդյունավետ օգտագործենք, բայց ամեն դեպքում կարծում եմ մենք պետք է աշխատենք, որ մենք հունվարին արդեն կարողանանք դա ընդունել, իսկ դա ստացվում է, որ այդ փոփոխությունները պիտի ուժի մեջ մտնեն գործող օրենսդրության տրամաբանությամբ 6 ամիս անց։ Նույն սեռի անձանց ամուսնությունը Հայաստանում պետք է օրենքով արգելվի։ Օրենսդրական փոփոխության առաջարկով գործադրին պատգամավոր Տիգրան Ուրիխանյանն էր դիմել, միայն թե նիստում պարզաբանեցին, Հայաստանում արդեն իսկ սահմանադրությամբ ամուսնությունը հնարավոր է միայն կնոջ և տղամարդու միջև, փոփոխությունների կարիք գործադիրը չի տեսնում։ Հիմա ենթադրենք երկու տղամարդ կամ երկու կին, ասում են մեր ԶԱԳՍ, ասում են մենք ուզում ենք ամուսնանանք, կա արդյոք օրենսդրական որևէ ճանապարհ կամ որևէ հնարավորություն, որ նրանց ամուսնությունը կգրանցվի։
Ոչ, պարոն վարչապետ, որովհետև եւ սահմանության 35 հոդվածով հստակ նշվում է, որ դա ամուսնությունը, դա տղամարդու եւ կնոջ միջև իրենց կամքի ազատ արտահայտության միասնությունն է եւ նաեւ ընտանեկան օրենսգրքի 10-րդ հոդվածով այդ հարցը կարգավորված է, ինչպես ես նշեցի։ Այսինքն այս օրենքի ընդունումը կամ չընդունումը նախագծի մեր իրականության մեջ որևէ բան չի փոխում։ Որևէ բան չի փոխում, որովհետև արդեն իսկ այդ հարցը կարգավորված է։ Իսկ խորհրդարանը կառավարության որոշմամբ նոյեմբերի 21-ին արտահերթ նիստ կգումարի։ Մի շարք հարցեր կան օրակարգում, այդ թվում 2019 թվականի բյուջեի նախագծի վերջնական քննարկումը։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Փորձենք շարունակել աշխատանքը։ Փորձել աշխատել ձևակերպումը տեղիներ, մի կերպ հավաքվեցին, մի կերպ գրանցվեցին, մի կերպ էլ քվորում ապահովեցին։ 52 հոգով սպասում էին մեկին, որ կարողանան աշխատել, այդ մեկը եկավ, գրանցված 10 գնացին։ Հիմա էլ մտածում են ինչպես քվեարկել։ Կանչեք բոլորին, դահլիճ հրավիրեք, իրենց մեկ առ մեկ զանգ տվեք իրենց աշխատասենյակները։ Եթե դուք ուզում եք պետական կառավարման համակարգի մարմինների մասին օրենքի նախագիծը, որ կառավարությունը ներկայացրել է, տապալեք։ Եթե ուզում եք Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենքում փոփոխություններ լրացնել, բայց այդ կարևոր բաներ են, մենք լուրջ մոտենանք հարցին։ Ինձ համար մի քիչ զարմանալի է, էլի, որ մարդիկ գալիս են ուղղակի ներկայանստանը թողում գնում են։ Քվեարկություն չեղավ, շարունակեցին կիսատ թողած նախագծերը, կանգ էին առել վիճակախաղերի վրա, դրանով Սամվել Ֆարմանյանն ու Միհրան Հակոբյանը ռադիկալ լուծում են առաջարկում, արգելել բոլոր տեսակի վիճակախաղերն ու շահումով խաղերը, նաև ինտերնետային։ Մյուս ուժերը դեմ են, որովհետև իրենց նմանատիպ նախագիծը մերժվել է։ Մենք ողջամիտ մտահոգություններ ունենք, որ նախագիծը, որը ներկայացված է ձեր կողմից եւ ձեր գործընկերների կողմից, ուղղակիորեն չի պատկերացնում այն քաոսը, որը առաջանալու է նախագծի ընդունումից հետո։ Դա բերելու է բացարձակ բեսպրեձել։ Ֆինանսների փոխնախարարն էլ կոչ արեց դեմ քվեարկել, կարծում է, որ տեխնիկապես կիրառել հնարավոր չէ, քաոս կառաջացնի։ Հեղինակների համար ակնհայտ էր, որ իրենց նախագիծը քաղաքական աջակցություն չունի։ Այդուամենայնիվ Սամվել Ֆարմանյանն առաջարկեց աշխարհում խնդրի կարգավորման դրական փորձն ուսումնասիրել։ Ես իհարկե հիասթափված եմ։ Ես զգում եմ, ես տեսնում եմ, որ նախագիծը չի ստանալու բավարար աջակցություն։ Բայց ես շատ հուսով եմ, որ գալիք խորհրդարանում դուք կշարունակեք հետամուտ լինել խնդրի կարգավորմանը։ Սամվել Ֆարմանյանն ամբյոնից Ալեն Սիմոնյանի ասացը մեջ բերեց այն մասին, թե այս նախագիծը քինախնդրության փորձ է գործող իշխանության նկատմամբ։ Ես ձեզ ասել եմ, պարոն Սիմոնյան, ես դա համարում եմ անձնական վիրավորում։ Ինձ պետք է շատ վատ ճանաչել նման եզրակացություն անելու համար։ Ես առավել քան վստահ եմ, որ մի օր հայաստանյան որևէ կառավարություն ստիպված է լինելու գնալու խնդրի կարգավորման ռադիկալ ճանապարհով։ Պարոն Ֆարմանյան, որևիցե մեկին ես ձեզ նոր մոտեցա ասացի, վիրավորելու որևիցե ցանկություն չի եղել անձնապես, և ես ուրախ եմ ձեր մոտեցման համար և կրկին առաջարկում եմ, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, միանալ այն նախագծին, որը ներկայացվել է իմ և Ծառուկյան Դաշնքի և Դաշնակցության մեր գործընկերոջ կողմից, և միասնական այդ օրենսդրական նախաձեռնությունը առաջ տանել։ Մեկ այլ նախագծով էլ փորձում են սահմանափակել տոտալիզատորների և շահումով խաղերի գովազդը, առաջարկվում է դրանք վերացնել նաև կայքերից, բացառել արտաքին գովազդը, քննարկեցին առանց քվեարկելու, դահլիճից դուրս եկած պատգամավորներն այդպես էլ չվերադարձան։ Արա Պաբլոյանին մնում էր հիշեցնել, բացակայները զրկվում են այդ օրվա աշխատավարձից։ Վճռաբեկ դատարանը հրապարակեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցով վճիռը։ Դատարան Լիլիթ Թադևոսյանի նախագահությամբ որոշեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի բողոքը բավարարել մասնակիորեն, իսկ երկրորդ նախագահի Վճռաբեկ բողոքը մերժել։ Դատարանը գործն ուղարկեց վերաքննիչ դատարան նոր քննության։ Որոշումը օրինական ուժի մեջ դատական ինստիտուտի դրամատական պահից վերջնական է ենթակայացի միաժամանակ դատարանը տեղեկացնում է, որ ստուգ գործող հատուկ կարծիքի հայտնվել Վճռաբեկ դատարանության պալատի դատարանի պարոն Սերժի Մանուկյանի կողմից, վերջերս գրվել է, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Դավթյանի, ինչպես նաև Նեպատրիարք Քոչարյանի պաշտպաններ Արմինյանի, Սարակյանի, Օրբելյանի և Շուդյանի բողոքների վերաբերյալ բարդ հանրաժեշտը կասեցնել, և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսդրույթի 136-րդ հոդվածը
ситуации. Երկրորդ մասի սահմանադրականության հարցում դիմել Հայաստանի արտաքին գործակալությանը։ Դրական պալատի դատական նիստը հայտարարում է պատմվածքը։ Պետական կամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ ոստիկանության կապանի բաժնի ու կազմակերպված անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները համատեղ իրացնելով օպերատիվ տեղեկությունները Հագարակ սահմանային անցակետի մաքսային գոտում Իրանի ժամանած ՀՀ քաղաքացիներ ԱՄ-ի եւ ԱԿ-ի նկատմամբ իրականացրել են սկողություն, ինչի արդյունքում վերջինս իմարմնից դուրս է հանել 52 գրամ ափիոն տեսակի թմրանյութ։ Պեկնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Մեկ այլ դեպքով էլ մաքսանենգության դեմ պայքարի եւ արեմության մաքսատուն վարչությունների աշխատակիցների համատեղ իրականացված սկողության արդյունքում ՀՀ քաղաքացի ՍՊ-ի անվամբ ԱՄՆ-ից Հայաստան ներմուծված փոստային ծանրոցում արկաշամբունի տարայից հայտնաբերվել է փաթեթավորված 37 գրամ մարիխուանա տեսակի թմրանյութ։ Դեպքի արդի պեկ հետաքննության վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Փոստային առաքանույրական հասիատիրոջը հայտնաբերելու նպատակով ոստիկանության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ համատեղ իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նոր-նորքի առաջին զանգվածից մաքսանենգ դեմ պայքարի վարչություն բերման է ենթարկվել ՀՀ քաղաքացի ԶՀ-ն։ Պեկնչական վարչությունում կատարվում է նախաքննություն։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է կոռուպցիոն բնույթի մի քանի հանցագործությունների մասին։ Արագածոտնի մարզի մի խումբ բնակիչներ տարբեր տարածքներից հանել եւ վաճառել են մոտ 600 բեռնատար սևահող, յուրաքանչյուրը 65-ից 110,000 դրամ։ Իրենց գործողություններին չխոչընդոտելու համար նրանք պարբերաբար կաշառել են արագածոտնի երկու բնապահպան տեսուչներին։ Մեկ այլ գործով բացահայտվել է մաքսավորներին կաշառելու դեպք Վրաստանից Հայաստան անվադողերն առանց մաքսազերծման ներմուծելու համար։ Տաշիրի համայնքապետարանի պաշտոնյաներն էլ հափշտակել են մոտ 114 միլիոն դրամ։ Տավուշի մարզում բացահայտվել են ապօրինի ծառահատումներ, որոնք իրականացվել են անտարտնտեսության պաշտոնյաների հովանավորչությամբ։ Գազպրոմ Արմենիա ընկերությունում կատարվում են պլանային ստուգումներ։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում հայտնել է ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանը։ 2018 թվականի հուլիսի 1-ից 2019 թվականի հունիսի 30-ն ընկած ժամանակահատվածի համար ՊԵԿ-ը հրապարակել է ռիսկերի չափանիշների հիման վրա գնահատված ստուգման ենթակա հարկ վճարողների ցանկը, որտեղ եւ ընդգրկված է եղել Գազպրոմ Արմենիա ընկերությունը։ Ըստ սահմանվա ժամանակացույցի իրականացվում է բյուջեի հետ փոխհարաբերություն ների ճշտության հետ ստուգում։ Այդ ընթացքում ստուգում իրականացնող հարկային ծառայողների կողմից որոշակի տեղեկատվություն է բացահայտվել, որը ներկայացվել է ՊԵԿ քնչական վարչություն հետագա ստուգումներ իրականացնելու համար։ Այս պահին հաղորդման հիման վրա քնիչի որոշմամբ հարուցվել է քրեական գործ, ասել է Անանյանը։ Դրանք ներկայացվել են մեր համապատասխան վարչությանը եւ քննիչի կողմից որոշում է կայացվել քրեական գործ հարուցելու վերաբերյալ։ Քրեական գործ հարուցելը դա ճակերտավոր ասած դեռևս դատավճիռ չի։ Քրեական գործի շրջանակներում այնպիսի գործողություններ պետք է կատարվեն, այսինքն քնչական գործողություններ պետք է կատարեն, որոնք որ հնարավոր չէ իրականացնել բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգման շրջանակներում։ Հետևաբար պլանային ստուգման ժամանակ հայտնաբերվել են որոշակի հանգամանքներ, որոշակի դեպքներ, որոշակի գործակներ, որոնց վերաբերյալ անհրաժեշտություն է առաջացել քրեա իրավական գնահատական տալու։ Դրանք նախնական հաշվարկներ են, որոնք այս պահին ես չեմ հնչեցնի, որովհետև դա արդեն իսկ քնչական գործողության շրջանակներում համարվում է փակ տեղեկատվություն։ Հայտնաբերված ես չեմ կարող ընկալեմ ձեր հարցերը։ Հայտնաբերված այդ խախտումները, իրանք ինչ որ ձևով կապված եղել են սակագնի հետ, եւ այդ հայտնաբերումները կարող են հետագայում ազդեցություն ունենալ սակագնի վրա։ Ձեր հարցը շատ խորը հարց է, որովհետեւ դա այդ հարցին պատասխանելու համար պետք է բոլոր գործողություններն ավարտվեն, որովհետեւ տեսեք, եթե խոսքը գնում է կորուստների վերաբերյալ, կորուստները դրանք հաստատվում են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից եւ հանդիսանում են սակագնի մաս։ Նախ տեսեք, մենք ունենք մի քանի անհայտով հավասարում, եթե այսպես ասենք։ Նախ պետք է այդ կորուստները բնորոշվեն որպես ոչ տեղին կամ շինծու կամ ընդհակառակը ասեմ, որ այդ կորուստները իրականում տեղի են ունեցել։ Եթե կորուստները չեն տեղի ունեցել, բնականաբար սակագնի վերանայման առաջություն հնարավոր է, որ տեղի ունենա, բայց դա արդեն պետական եկամուտների կոմիտեի գործառույթների շրջանակում չի։
2002 թվականին շահագործման հանձնված Գյումրու հոգեկան առողջության կենտրոնի մասնաշենքը մինչ օրս հիմնանորոգման չի ենթարկվել։ Կենտրոնի տնօրեն Նադիա Վարդանյանը շեշտում է բարեգործների կամ հիվանդների ընտանիքի անդամների ջանքերով որոշակի ներքին հարդարման աշխատանքներ իրականացել են, սակայն կենտրոնը հիմնավոր վերանորոգման կարիք ունի։ Ձեր աչքով տեսակ, որ հոգեբուժական բաժանմունքները հատկապես կարիք ունեն ներքին հարդարման աշխատանքների, ինչու՞ չէ, նաև գույքային խնդիր ունենք, որը որ ծրագրում չենք տեղավորվել և ծրագրում չի իրականացնելու բոլոր հիվանդասենյակների, ինչպես նաև միջանցների, այդ թվում նաև սանհանգույցի և լոգարանի փոփոխություններ, հատկապես այստեղ շեշտը դրվում է քանակային առումով սանհանգույցների թվի ավելացման, որը խիստ կարևոր է, որովհետև 30 հիվանդի համար մենք ընդամենը երրորդ հարկում տղամարդկանց բաժանմունքում ունենք մեկ սանհանգույց և մեկ ցնցուղ, ինչու՞ չէ, դա չեմ ուզում թաքցնեմ, և դա այդպես եղել է, դա այդպես ընդունվել է ժամանակին մեր ղեկավար այժմի կողմից, նախարարության կողմից, երբեք էլ ոչ մեկի համար դա քիչ չի թվացել։ Խոսքը տղամարդկանց բաժանմունքի սանհանգույցի մասին է։ Տնօրենը հավելում է, այս խնդիրը մշտական բնույթ է կրել, իսկ սանիտարահիգենիկ թերությունները կվերանան միայն սանհանգույցների ավելացման հաշվին։ 24 միլիոն դրամ ուղղվել է Գյումրու հոգեկան առողջության կենտրոնի նորոգման համար։ Մասնաշենքի երկրորդ և երրորդ հարկերում կվերանորոգվեն կանանց ու տղամարդկանց բաժանմունքները, կավելանան նոր սանհանգույցներ, ցնցուղներ ու ննջասենյակներ։ Հոգեկան առողջության կենտրոնը մարզին հատկացվող հրատապ ծրագրերի շրջանակում կվերանորոգվի։ Երկրորդ և երրորդ հարկերում վերանորոգման աշխատանքներ, սանհանգույցների կառուցման։ Մյուս բուժհաստատությունը Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցն է։ Այստեղ խնդիրը կտուրին է վերաբերում։ 26 տարի շարունակ մոտ 5000 քառակուսի մետր մակերեսով կտուրը չի վերանորոգվել, իսկ տեղում նառած եղանակներին կաթոցները քայքայում ու շարքից դուրս են բերում առաստաղն ու պատերը։ Նայք մենք հենց նոր մտանք ռեանիմացիոն բաժանմունքը, բայց ես ձեզ ասել եմ, որ և ռեանիմացիոն, և մանկաբարձր գինեկոլոգիան, և մանկականի վիրաբուժական ասպան բոլոր ստացիոնարի մուտքերը, այդ մուտքի մասը, այս խնդիրը կա, բացի դրանից, շատ բաժանմունքներում պալատներում կա արդեն կատոսներ, մանկական բաժանմունքում մենք 6-րդ պալատ ունենք, ամենածայրեր պալատը, որտեղ ուժեղան ձևի ժամանակ, ուղղակի ես անհարմար եմ զգում, որտեղ հիվանդ է պարկած լինում և միշտ հորդորում եմ հիվանդներին հանել այդ պալատից, երբ շատ հիվանդներ ենք ունենում, նույնիսկ ասում եմ ոչինչ 4-5 հոգով պարգեմ, բայց դեռ ուղղակի ամոթ է։ Ըստ նախագծյան նախահաշվային տվյալների 19 միլիոն 200 հազար դրամ է անհրաժեշտ բուժհաստատության կտուրը լիովին վերանորոգելու համար, որը կառավարության որոշմամբ իրականություն կդառնա։ Հատկացվել է 19 միլիոն 200 հազար դրամ, իրականացվելու է մասնակի կտուրի վերանորոգման աշխատանքներ։ Տարբեր ոլորտներից ծրագիր ընդգրկված ևս 15 հաստատության նախագծան նախահաշվային աշխատանքները կատարված են։ Դրանք Շիրակի մարզպետարանի կողմից ուղարկվել են տարածքային զարգացման հիմնադրամ, որն էլ իր հերթին կորոշի աշխատանքների իրականացման ժամկետը։ Տիգրանուհի Կուրղինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ժամանակակից գրականության ականավոր գրողներից մեկը՝ Գևոր Քրիստինյան։ Ծնունդով արևիկցի, բայց ամերիկաբնակ Քրիստինյանը տասնյակ գրքերի հեղինակ է։ Գրականությունը հայրենիք է, հայոց դար, երկերի ժողովածու։ Շարքը կարելի է անվերջ թվել։ Գևոր Քրիստինյանի գրքին պատկանող ստեղծագործությունները ներկայացնում են ինչպես հայոց ցեղասպանությունն, այնպես էլ երկրորդ համաշխարհային պատերազմը։ Դրանցում, սակայն, անտես մի կապով երևում է արևիկն ու արևիկցին։ Հայաստանի գրողների միության նախագահ Աբգար Հապինյանի նախաձեռնությամբ տեղի կունենա 84-ամյա Գևոր Քրիստինյանի գրքերի ներկայացում շրջագայությունը։ Միջոցառումը մեկնարկել է գրողի հայրենի գյուղից։ Դրանք ուղեկցվել են Քրիստինյանի ստեղծագործությունների ընթերցումներով։ Սերս, մորնոքս այրվում են, վառվում, ես օտարությամբ շերը գրկած կարոտից, սիրուս ապսոնքն եմ տանում։ Քանիս է մայրս, այր ներկատում, և առավոտս խորոնք ես ընկնում, ինչ առավոտ էր բացվում մեր գյուղում, և խնդրություն էր ապրացվում ձորը, հանդերը, մեր այգիները, լորերը հանդում բույն էին դնում, կյանքը շնչում էր նախնական բույրով, երկինք ու կետին կանաչը հագնում, կանաչը հոգուստ, կարող էր խմում։ Նա մեր Շիրակ աշխարհի, մեր արևիկ գյուղի կենսակիրն է, գյուղի ստեղծման պահից մինչև մեր օրերը։ Եվ նրա բանաստեղծական պատկերները, գյուղի բնապատկերները, հիշողությունները, պատմական վայրի վերումները, թուրքական արշավանքը, հայրենական մեծ պատերազմը, առաջին համաշխարհային պատերազմը, այս բոլորը նա գյուղի պրիզմայով է ներկայացրել և բանաստեղծորեն վերհանելով կարողացել է մեզ ներկայացնել այդ իրավիճակները։
Եվ նրա բանաստեղություններով մենք ավելի սիրեցինք մեր գյուղը, մեր գյուղը ավելի հարազատ դարձավ։ Այս սովորական անգամ սովորական քարը, սովորական ծառը, ծաղիկը նոր իմաստ ստացավ, նոր գեղեցկություն ստացավ մեր աչքում։ Գրական աշխարհում ինքը ճանաչված մեծություն էր եւ է այժմ։ Սակայն 1990 թվականից ճակատագիրը Քրիստինյանին տարավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ պիտի ասեմ, որ նույնքան, եթե ոչ ավել երանդուն աշխատանքով աշխի ընկավ Բերանվանի գրողը, որովհետև իր ջանքերով էին, որ հիմնուեցին եւ այսօր էլ ակտիվ գործում են շատ գրական կազմակերպություններ, հասարակապես իրավանդը մեծ է Կալիֆոռնիայի հայ գրողների միության, Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ գրողների միության կազմակերպական շատ խնդիրներում, իբրև ավագ գրող ինքը մեծ հարգանքի է արժանի եւ այդ հարգանքը ստանում է։ Նաեւ պիտի ասեմ, որ իր գրական գործունեությունը, ինքը պրոֆեսիոնալ գրող է եւ իր ամբողջ ուժը, իր տաղանդը ինքը նվիրել է գրականությանը, բանաստեղծության մարզում սքանչելի արժեքներ ստեղծելով, գեղարվեստական արծաթի ասպարեզում ունենալով շատ մեծ ձեռբերումներ։ Այսօր Սևան Մարտունի գետապ ճանապարհին բախվել են 34-ամյա Արգիշտի Ազիզյանի Volkswagen-ն ու 51-ամյա Մայիս Արզումանյանի Mitsubishi-ն։ Վերջինը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթներին ու ճաղավանդակներին եւ կողաշրջված հայտնվել ձորում։ Շամշանի հաղորդմամբ վարորդներից Արզումանյանն ու նրա 43 եւ 23-ամյա ուղևորները տեղափոխվել են Գավառի բժշկական կենտրոն։ Երեք մասից քաղաքում 28-ամյա Անդրանիկ Հովանիսյանի Մերսեդեսը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել 31-ամյա Արմեն Մանուկյանի Մերսեդեսին։ Շամշանի հաղորդմամբ տուժածներ չկան։ ԱՄՆ Միսիսիպի նահանգում մերկասառույցի պատճառով զբոսաշրջիկներով ավտոբուս է շրջվել, երկու մարդ մահացել է, 44 տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, բոլորը հոսպիտալացվել են, երեքի վիճակը ծայրահեղ ծանր է, մանրամասները պարզվում են։ Արիզոնայում բախվել են դպրոցական ավտոբուսն ու պիկապը, երեխաներին ավտոբուսից դուրս են բերել ծնողները, ավտոբուսի վարորդը ծանր վնասվածքներով հոսպիտալացվել է։ Կենտրոնական Ամերիկայի մի քանի տասնյակ միգրանտներ, որոնց հաջողվել էր հասնել Մեքսիկայի եւ Միացյալ Նահանգների սահմանին, բարձրացել են սահմանային ցանկապատի վրա։ Մեկը նույնիսկ թռել է Միացյալ Նահանգների տարածք եւ վերադարձել։ ԱՄՆ սահմանապահները վերահսկել են միգրանտների գործողությունները։ Հիշեցնեմ, ավելի վաղ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ Մեքսիկայի սահման կուղարկի շուրջ 15,000 զինվոր, որպեսզի կանխեն անօրինական միգրանտների մուտքը երկիր։ Բուենոս Այրեսում հազարավոր մարդիկ փողոցներ են փակել, այդ կերպ փորձում են խոչընդոտել 2019-ի բյուջեի ընդունմանը։ Ոստիկանությունը արգելափակել է սենատի շենք տանող բոլոր փողոցները, որպեսզի ցուցարարները չկարողանան հասնել այնտեղ։ Նշեմ, բյուջեի նախագծով նախատեսվում է ավելացնել հարկերը։ Կալիֆոռնիայում անտառային հրդեհներից զոհերի թիվը հասել է 58-ի։ Անհայտ է, թե մարդիկ երբ կկարողանան վերադառնալ իրենց տները։ Ոստիկանությունը ձերբակալել է մի քանի մահմեդականի, նրանք փորձել են թալանել տները։ Օթերևութաբանների կանխատեսումներով մյուս շաբաթ Կալիֆոռնիայում սպասվում են հորդառատ անձրևներ, որոնք հնարավոր է ջրհեղեղներ առաջացնեն։ Юном атлете из Дубаюрта узнал и Рамзан Кадыров. Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը շքեղ նվեր է մատուցել 4105 անգամ գետնից փոկուն վարժություն կատարած չեչեն տղային։ Կադիրովը ճերմակ Մերսեդես է նվիրել Ռահիմ Կուրիևին։ Տղան հասցրել է կատարել վարժությունը 2 ժամ 26 րոպեում, թեև Ռուսաստանի ռեկորդների գրքի ներկայացուցիչներն աննշան հարցեր ունեն ռեկորդի հետ կապված, ինչի պատճառով այն դեռ պաշտոնապես չի գրանցվել։ Իր հերթին Կադիրովը համոզմունք է հայտնել, որ տղան վստահաբար կարող է կնել ռեկորդը, միայն թե հանձնաժողովի անդամներն այն մինչև վերջ դիտելու համբերություն ունենան։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։
Յուրաքանչյուր տարվա ավարտին ամերիկահայ կազմակերպություններն ամփոփում են անցնող տարվա գործնեությունն ու հաշվետվություն տալիս իրենց անդամներին կատարած աշխատանքի վերաբերյալ։ Օրերս Վաշինգտոնում Հայաստանի դեսպանատանը տեղի ունեցավ ամերիկայի հայկական համագումարի տարեկան ամփոփիչ միջոցառումը։ As we reflect, տարին ամփոփում ենք դրական արդյունքներով։ Պատրաստ ենք հաջորդ տարի նոր ջանքեր գործադրել հաջողությունները կրկնապատկելու համար։ Անցնող տարվա ձեռքբերումներից էին մեր անցկացրած քարոշական համաժողովը, որի ընթացքում անցկացրեցինք հարյուրավոր հանդիպումներ ԱՄՆ կոնգրեսում, ինչպես նաև հայկական հանձնախմբի ներդրումը՝ ի տարբերություն թուրք-ադրբեջանական հանձնախմբերի։ Բացի այդ, այս տարի ավելի շատ կոնգրեսականներ միացան հայոց ցեղասպանության բանաձևի աջակցմանը։ Հրավիրված բանախոսների շարքում էր ԱՄՆ մի քանի նախկին վարչակազմերի աշխատակից Արամ Բախշյանը, ով խոսեց հայկական Սփյուռքի մարտահրավերների եւ հայապահպանության խնդիրների մասին։ Հայկական Սփյուռքը տարանջատելով 3 հիմնական սերունդերի, Բախշյանը ընդգծեց Սփյուռքի հայկարոսների կարևորությունը հայապահպանության հարցում։ Կարծում եմ այստեղ ներկաներից հիմնական առաքելությունը պետք է կայանա հաջորդ սերունդերին արժեքների փոխանցման մեջ։ Կարևոր է փոխանցել ոչ միայն գույության պահպանման պայքարի մասին հիշողություններ, այլև հաջողության պատմություններ։ Երկար տարիների Ամերիկայի հայկական համագումարի անդամ եւ աջակից Գոհար Անտոնյանն էլ հիշում է, որ իր հայկական ցակման մասին մշտապես լսել է իր ծնողներից։ Նա երկար տարիներ կամավոր գործունեություն է ծավալել ի նպաստ համագումարի։ Միջոցառման ընթացքում Անտոնյանն ու այլ աջակիցներ ստացան պարգևատրումներ։ By all means, I will never. Միշտ կաջակցեմ Ամերիկայի հայկական համագումարին, նրանք մեր ձայնը լսելի են դարձնում Միացյալ Նահանգների կոնգրեսում եւ այլուր։ Կազմակերպության գործադիր տնօրեն Բրայան Արդունին միջոցառմանը ներկայացրեց անցնող տարվա ընթացքում կազմակերպության կատարած աշխատանքներն ի նպաստ Հայաստանի ու Ամերիկահայության, ինչպես նաեւ ներկայացրեց հետագա ծրագրերը։ Մենք կշարունակենք մեր աշխատանքները, մասնավորապես հայկական հանձնախմբի ընդլայնման մեր կազմակերպության դիրքերի ուժեղացման ուղղությամբ, վստահ լինելու համար, որ մեր ձայնը լսելի է ԱՄՆ կոնգրեսում։ Իր հերթին կազմակերպության խորհրդի անդամ Անի Թոթան կոչարեց օժանդակություն ցուցաբերել կազմակերպությանը, որի շնորհիվ հնարավոր է ավելի արդյունավետ պաշտպանել Հայաստանի ու Ամերիկահայության շահերը Վաշինգտոնում։ Տարեկան այս միջոցառումն այս տարի նվիրված էր հայազգի աշխարհահռչակ Շանսոնյե Շարլ Ազնավուրի հիշատակին։ Այս շրջանակում միջոցառմանը հնչեցին Ազնավուրի գործերը։ Օրեր առաջ Բուխարեստում կայացավ սամբոյի աշխարհի առաջնությունը։ Հայաստանի հավաքականը վերադարձավ 3 մեդալով, 2 արծաթ եւ 1 բրոնզ։ Հավաքականի անդամ Գյումրեցի մարզիկներից Մաքսիմ Մանուկյանը այս անգամ չկարողացավ մեդալակիրճ դառնալ։ Վնասվածքը իրեն զգացնել տվեց, որի պատճառով տիտղոսակիր սամբիստը բաց էր թողել նաեւ Եվրոպայի առաջնությունը։ Մաքսիմ Մանուկյանը անցյալ տարվա աշխարհի Եվրոպայի մրցանակակիր, այս տարի Եվրոպան ցավոք սերտի վնասվածքի պատճառով բաց թողեց, նույն աշխարհի ժամանակ վնասվածքի դան տեղի տվավ, չկարողացավ առաջ գնալ, պարտվեց ուզբեկ մարզիկին, ուզբեկը դուրս չեկավ եզրափակիչ, Մաքսիմը պայքարից դուրս մնաց։ Իր հնարավորությունների ցածր հանդես եկավ նաև Գրիգոր Սահակյանը, որից մեծ էին սպասելիքները։ Գրիգորը պարտվել է առաջին գոտեմարտում, չի կարողացել հաղթել նաև սփոփիչ գոտեմարտում։ Փոխարենը լավ մրցելույթները ունեցել անցած տարվա աշխարհի չեմպիոն Գրիգոր Մխիթարյանը։ Մարտական սամբոյի գյումրեցի վարպետը իրար ետևից տպավորիչ հաղթանակներ է տարել, հասնելով եզրափակիչ, որտեղ սակայն ցավալի պարտություն է կրել, բավարարվելով արծաթով։ Երեք հատ տպավորիչ շախտանակ տարավ, առաջինը շատ ուժեղ մարզիկ էր, լուրջ մրցակից էր, լավ գոդեմարտ ստացվեց, շատ կարևոր էր, քանի որ առաջի գոդեմարտն էր, պետք է անպայման հաղթեի, հաղթեցի նրան, ավելի ճիշտ տակտիկապես ճիշտ գոդեմարտեցի նրա հետ, հարվածները շատ ուժեղ էր, կարողացա այնպես գոդեմարտել, որ հոգնեց ինքը ու ես սկսեցի նոր գոդեմարտել։ Երկրորդ գոտեմարտում հաղթել է ուրուգվայցի հակառակորդին, երրորդում ծնկի է բերել մոնղոլ մարզիկին։ Եզրափակչում Գրիգորին բաժին է հասել ռուս Ռոդիոն Ասկանակովը, որին ժամանակին կարողացել էր հաղթել, սակայն այս անգամ բախտը մի փոքր չժպտաց։ Սոչիում հենց առաջի գոտեմարտում այդ նույն ռուս ըմբիշին Գրիգորը հաղթել է ցավեցնող հնարքով։ Մինչև 3 րոպե, ինչպես որ նախատեսել ենք, գոդեմարտը շատ նորմալ կնում էր, 1-0 հաղթում ենք։ Մնացել էր 2 րոպե գոդեմարտելու, շատ վստահ էի ինձ, վստահ էի, որ կհաղթեմ նույնպես, ավելի ազատ էի գոդեմարտում, բայց ցավոք սրտի մեր սպորտաձևում հարվածներ կան, որը անկանխատեսելի է, հարված բաց թողեցի եւ մրցավարները չթողեցին, որ շարունակեի։ Տարեց տարի սամբոն լայն տարածում է ստանում աշխարհում։ Մասնակից երկրների թիվն ավելանում է, մրցակցությունը մեծանում։ Նվաճած մեդալների թիվը քիչ չէ, սակայն ավելին կարող էին անել։ Աշխարհի եվրոպաների
մեդալները մեծ կարևորություն ունեն ինձ, ավելի է մոտիվացնում, քանի որ ես զգում եմ իմ աշխատանքի արդյունքը, զգում եմ, որ ես պարգևատրվել եմ Աստծո կողմից, որ մեդալներ եմ նվաճել ու ինձ համար անգին է այս մեդալները։ Գնացել էին ոսկի նվաճելու, չստացվեց, սակայն սա անհաջողություն չեն համարում, պարտությունից սովորելու շատ բան կա, հետևաբար մտադիր են ոչ միայն չբավարարվել ձեռքբերածով, այլ նոր գորգեր նվաճել։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։